Salut chers élèves, c'est l'heure de la leçon de français. Et le sujet de la leçon d'aujourd'hui, c'est la concordance des temps. La concordance est la relation entre le temps de la proposition principale et le temps des subordonnés. Ողջույն դասարան, այսօրվա մեր դասի թեման ֆրանսերենի ժամանակների համաձայնությունն է։ Այն շատ բնորոշ է ֆրանսերենին, որովհետև մի շարք լեզուներ չունեն քերականական այս երևույթը։ Regardons les exemples. Il dit qu'il pleut. Ուշադրություն։ Ֆրանսերենում ժամանակների համաձայնություն կատարելու համար շատ կարևոր է հաշվի առնել երկու կարևոր փաստ։ Պետք է ունենանք ներկայի պլան, պետք է ունենանք անցյալի պլան։ Եվ գլխավոր նախադասությունը ինչ ժամանակով որ սկսում ես, այդ ժամանակով էլ շարունակում ես ամբողջ պատմությունը։ Դիտարկենք Il dit qu'il pleut։ Եթե գլխավոր նախադասությունը ներկա ժամանակով է եւ ուզում ենք մենք ցույց տալ գործողության միաժամանակություն, այդ դեպքում դրվում է présent-ով Il pleut։ Եթե գլխավոր նախադասությունը անցյալ ժամանակով է եւ ուզում ենք ցույց տալ գործողության միաժամանակությունը, présent-ը դառնում է imparfait։ Il a dit qu'il pleuvait։ Երկրորդը Il dit qu'il a plu։ Եթե գլխավոր նախադասությունը ներկա ժամանակով է եւ ուզում ենք ցույց տալ նախորդող գործողություն, այդ դեպքում դնում ենք passé composé ժամանակը։ Il dit qu'il a plu։ Եթե գլխավոր նախադասությունը անցյալ ժամանակով է եւ ուզում ենք ցույց տալ նախորդող գործողություն, passé composé-ն փոխվում է plus-ը parfait-ի։ Il a dit qu'il avait plu։ Il dit qu'il pleuvra։ Եթե գլխավոր նախադասությունը ներկա ժամանակով է եւ ուզում ենք ցույց տալ հաջորդող գործողություն, այդ դեպքում երկրորդական նախադասությունը futur simple ժամանակով է։ Իսկ եթե գլխավոր նախադասությունը անցյալ ժամանակով է եւ ուզում ենք ցույց տալ հաջորդող գործողություն, futur simple ժամանակը դառնում է conditionnel présent։ Par exemple, il a dit qu'il pleuvrait։ Il dit qu'il va pleuvoir։ Եթե գլխավոր նախադասությունը ներկա ժամանակով է, իսկ երկրորդական նախադասությունը futur proche-ով, օրինակ, il dit qu'il va pleuvoir։ Il a dit qu'il allait pleuvoir։ Le verbe de la proposition subordonnée peut exprimer։ Երկրորդական նախադասությունը կարող է ցույց տալ une action antérieure, նախորդող գործողություն, une action simultanée, միաժամանակյա գործողություն, une action postérieure, հաջորդող գործողություն։ Եթե գլխավոր նախադասությունը ներկա ժամանակով է, իսկ երկրորդական նախադասությունը շարունակվում է passé proche ժամանակով, այդ դեպքում ուշադիր je sais qu'il vient de préparer le repas։ Եթե գլխավոր նախադասությունը ներկա ժամանակով է, երկրորդական նախադասությունը մեզ մոտ passé proche ժամանակով է, դուք տեսնում եք։ Իսկ եթե ուզում ենք անցյալի պլանով խոսել, այսինքն գլխավոր նախադասությունը անցյալ ժամանակով է, տվյալ դեպքում passé proche-ը փոփոխվում է, դառնում է venir imparfait-ով plus de plus անորոշ դերբայ։ J'ai su qu'il venait de préparer le repas։ Վերհիշենք, որ ժամանակների համաձայնության համար մեզ պետք է երկու պլան՝ ներկայի պլան, անցյալի պլան։ Ներկայի պլանով présent-ը դառնում է imparfait։ Passé composé-ն plus-ը parfait։ Futur simple conditionnel présent, futur proche aller plus l'imparfait plus infinitif, passé proche venir à l'imparfait plus de plus infinitif. Dans la phrase principale, le verbe dire est souvent au passé composé. Les verbes croire et penser sont à l'imparfait. Ուշադրություն, սիրելի աշակերտ, dire ասել բայը անցյալի պլանում շատ հաճախ դու կհանդիպես passé composé գործածությամբ։ Օրինակ, il m'a dit qu'il allait neiger։ Իսկ croire եւ penser քեզ կհանդիպի imparfait կազմությամբ։
Je croyais que tu aimais les pâtes. Je pensais qu'il m'appellerait. Parfois, la concordance n'est pas appliquée quand on annonce un résultat et quand on constate un fait nouveau. Շատ հաճախ քեզ կհանդիպի հետևյալ երևույթը քերականական։ Գլխավոր նախադասությունը անցյալի պլանով է, սակայն երկրորդական նախադասությունը ներկա ժամանակով է, ներկայի պլանով է։ Օրինակ, on a constaté que le printemps est arrivé. On a constaté que le printemps arrive. Սա այն դեպքում է, երբ ուզում ենք ցույց տալ հենց այդ պահին որևէ կատարվող երևույթ, արդյունք եւ այլն։ Il est temps de faire un exercice. Mais avant de faire l'exercice, il faut réviser cette règle. Le verbe de la proposition subordonnée peut exprimer une action antérieure, une action simultanée, une action postérieure. Սիրելի աշակերտ, շատ կարևոր է, որ վարժությունը կատարելուց առաջ ուշադրություն դարձնես հետևյալ կանոնին։ Voilà l'exercice, il faut faire la concordance des temps. Սիրելի աշակերտ, որպեսզի կարողանաս կատարել ժամանակի համաձայնություն, ես բայերի կողքը քեզ տվել եմ հուշող բառեր։ Օրինակ, je lui ai demandé où elle, մենք ունենք habiter բայը եւ կողքը ցույց ենք տալիս, որ պետք է կատարի une action antérieure, այսինքն նախորդող գործողություն։ Եկեք հիշենք, եթե գլխավոր նախադասությունը անցյալ ժամանակով է եւ ուզում ենք երկրորդական նախադասությունում ցույց տալ նախորդող գործողություն, այդ դեպքում դնում ենք պլյուս կպահվե ժամանակը։ Օրինակ, je lui ai demandé où elle avait habité. Continuez et revenez vite dans la classe. Voilà l'exercice corrigé. Installez-vous confortablement. Prenez un stylo rouge. On va corriger ensemble. Je lui ai demandé où elle avait habité, ce qu'elle faisait maintenant. Si elle allait souvent au cinéma. Elle m'a dit qu'elle avait un emploi à l'usine, qu'elle logeait dans un foyer de jeunes ouvrières où il fallait être rentrée à 11 heures, qu'elle allait souvent au cinéma parce que les balles ne l'amusaient pas. Je lui ai dit que je l'accompagnerais volontiers au cinéma quand il lui arriverait d'avoir encore un soir de libre. Elle m'a dit qu'elle avait l'habitude d'y aller seule. Je lui ai dit alors que je n'étais pas heureux non plus et que je n'avais pas connu une fille comme elle. Voilà, c'est fini pour aujourd'hui et je vous souhaite une belle journée. À très bientôt!